որ դեմոկրատական այլ ընտրանք կուսակցությունը երբեք ոչ մի պարագայում մաս չի կազմելու գործող պոպուլիստական կառավարությանը եւ երբեք ոչ մի պարագայում մենք չենք օգնելու Ռոբերտ Քոչարյանի ռևանշիստական ծրագրերի իրականացմանը։ Ես սա շատ հստակ ուզում եմ բոլորդ արձանագրեք, որ քաղաքական դաշտում ըստ էության բաց ենք բոլորի հետ համագործակցությունից, բացառությամբ գործող իշխանության եւ չգիտեմ նրա ոխերին թշտամի, թե ոխերին բարեկամ ասեմ Ռոբերտ Քոչարյանի թիմից։ Մնացածի հետ բաց ենք համագործակցության, ըստ էության խնդիրներ չենք տեսնում։